Գետ նոմն է։ Պետական։ Եթե պետական սեփական։ Բա մենք ո՞ր ենք։ Պետության համայնքի գրանցի։ Այդ ում համայնքին է գետը։ Ում համայնքի տարածքով։ Համայնքին է, ասեմ, եթե Ում համայնքի տարածքով ակնում գետ նոմն է։ Պետությանը մենք ո՞ր ենք։ Մենք ո՞ր ենք։ Հասարակության պետությունը մենք ենք։ Մեր համայնքի պետությունը մենք ենք։ Հա, մեր համակի պետությունը։ Ուրեմն հագիս խոսակ պետք է բանան։ Չէ, դուք արդեն քեսպես, քեսպես։ Հաուր մարդիկ եկեն ես խոստով այն կարուցողներ, այն կարուցողներ, որ մենք գիտես ինչ կանենք, մի գրամ ջուր մենք հեն հենց կանենք 30%-ը գնա, գնացեք միշտ ձախի դորտը ժանգոտ էլ։ 7 կիլոմետր ժանգոտ էլ հատարած։ Մեր բնակավ կամ տեսած էլի էլի։ Ժանգոտ ասա։ Ավա, ավա, քեսպես խոստումներ են տերու գնաց։ Գետը մերնա, իմ տարածքիննա, ես պետությաննա, ես էլ պետության մարդն եմ, ես համակի պետությանն եմ։ Քես յուղի բնակիչ, դուք ասում եք, որ պետությունը գտնվում է վատ տնտեսական, վատ վիճակում է գտնվում պետությունը, դուք կառուցում եք գես, եկեք կառուցում և դա պատկանում է անհատ մարդու։ Եվ այդ գեսում աշխատելու են, կարող ասկզնական շրջանք աշխատեն որպես շինարներ, իհարկե մեծ ամասություն գյուղի չի լինելու նաև, երբ տեսել ենք նախկին երկու այդ հեկերի կառուցման հետևանքով, գյուղի շատ քիչ մարդիկ են այդտեղ ներգրաված լինելու, և հետագա աշխատանքներում են նույնպես տեսնում ենք, որ գյուղից շատ քիչ թվով մարդիկ են աշխատում, գյուղացուն դրանից ինչ օգուտ, եթե աշխատում են հենց հիմա այդ Իքյատակում նման գես կա, և սարվորի բնակչին, որ ընդհանեն մի քանի ամսով այդ դինում տվյալ տարածքում նրան լույս չեն տալիս, ինչ իմաստ ունի, գյուղացուն ինչ օգուտ դրանից, եթե դուք գալիս եք, մեր գետը փչացնում եք, մենք ամառը չենք լողանալու, ազդում եք կենդանական աշխարհի վրա, ազդում եք բնության վրա, ու դուք ասում եք, որ երկրի տնտեսական վիճակի համար է, կամ դա դուք ասում եք երկրի տնտեսական վիճակի համար դեսեք բան։ Դուք ոչ դուք ասում եք երկիրը գտնվում է վատ վիճակում, մենք բոլորս հասկանում, ես որտեղ գտա ես դա լսեցի ձեզնից։ Դե ուրեմն ուշ եք ասել, դրա համար ճիշտ չհասկացա։ Դե ես ներս մտա, դուք եք ասում։ Հիմա հենց էս պահից էլ, եթե մենք ամենի բարեհաջողությունը հենց էս պահից էլ ինքն է շինարական կազմակերպությունն հայտարարություն են գրում, որ աշխատատեղերի այս կամ պահանջով այն։ Այդ քո ասածը, որ դու ասում ես, որ բան է, հիմա շինարարությունը սկսել է տեսնել, որ գյուղից չկան մարդիկ աշխատում։ Բայց չէ, որ ասած ձեռքի դու չի, թե դու եք աշխատում, ասած աշխատանքին մենք դա տեսել ենք, երբ որ կառուցեցին այդ ներքևը արդեն, գյուղի ներքևի մասի գեզը կառուցեցին, և տեսնում ենք, որ խողովակա շավակը ամբողջ կիլոմետրերով, 6 կիլոմետրից ավելի տարածք, որ ընդհանրապես ջրազրկվել է, ջուր չի գնում այդ տարածքով, բարակ առուններ ա գրում, ոնց որ դույլերով ջուր ես լցնում այդ գետի փոխարեն, հսկայական գետի փոխարեն, դուք ասում եք ջուրը չի ցամաքել, նույն իրավիճակը տեղի ունենա վերևի մասում, դուք ինչպես եք ասում, որ գետ չի ցամաքել։ Դե հիմա մենք ձեզ հետ պայքարենք, որ դեր իրանք են ջուրը բաց թողնում, մենք ձեզ հետ պայքարենք, որ իրանք ցանտարական երկերը բաց թողնեն։ Ձեզ թվում ա մենք այ երկրից են, մենք էլ ենք այս երկրի քաղաքացի, մենք կարող ա մենք չենք ուզում բնությունը պահպանվի, կարող ա մենք այս երկրի չնամնի։ Բնությունը ուզում ենք պահպանվին, տեսել ենք, որ Իքյատակը դրա համար միասին պայքարենք, նայենք, որ իրացանտարական երկերը բաց թողնենք։ Մեզ դա չպետք, մեզ պետք ա, որ մեր գետը մնա այնպես, ինչպես որ եղել ա, թեկուզ մենք գնանք ընդեղ հաց ուտենք, աղտոտ ենք, թափենք, դա մեզ ձեր նտու ա, բայց ձեզնի այդ գետը… Ձեր գետը էլի մնալու ա, ձեր գետը էլի ջրելով ծելու ա, ձեր այդ գեսը աշխատելու է միայն վարարված ամիսներին, որ այդքան շատ մեծ քանակի ջրերը, դա չէ խանգարում ա, իսկ ընդհանրապես գետը իրա մինիմալ երկերով միշտ հոսելու է։ Ոչ մի անգամ ես չի եմ պատմությանը, որ գետը մեզ խանգարում է։ Ես ուտեմ աշակերտների և ամբողջ դպրոցի աշակերտության կողմից ասեմ, որ մենք բոլորս դեմ ենք, և պետք լինի բոլորս եք ստուակ ենք բոլոր պետական փաստաթղթի տակ, և ասեմ, կհայտնենք մեր կարծիք, մենք դեմ ենք այդ ամենին։ Ես է լրիվ կանգնում եմ, որ է ձեր ասած աղջիկյան լողանալներ բաներ, ես էլ ունեմ երեխաներ, ես էլ ունեմ դորներ, ես չեմ ուզում, որ դենց էլի, ես էլի եմ ասում, ես տարիքիս, ես 60 տարեկան մարդ եմ, ես ես բոլորի ներկայությամբ խոստանում եմ, այդ ամառվա ամիսներին պետք է 3 ամիսներ լրիվ կանգնեմ, ավելի լավ, ռեմոնտներ անեմ, բալանեմ։ Փաստացի մենք տեսնում ենք, մենք կառուցված գեսը տեսնում ենք, որ այնտեղ ամեն ինչ փաստաթղթային ձևով նորմալ գնում ա, որ իբր թե այդ ջրի 30%-ը պետք է հոսի, այնտեղ ոչ միայն 30%-ն չկա։ Հիմա ես դրա համար բոլորի ներկայությամբ հրավոր գրում ու ստորագրում հաստատում ենք, որ այդ բանը չլինելու դեպքում այս ժամանակ արեք գեսը կայնացնեք, բավարարեք չաչկանալ։
Դնում եք, միատ արտադրություն դրեք, մարդիկը զբաղվեն։ Էկո դուք չի զարգացրեք։ Էդեր ուրիշ ծրագիր մտածեք։ Դա արեք, ողջունում եք, իմ սեփական հողը կտրամադրեմ անվճար։ Խնդրեմ, համեցեք, արդա չգիտեմ դուք ինչ արտադրություն։ Մի ինչ որ ձեր բիզնեսը զարգացեք։ Դու ատտեսություն զարգացեք, անաստապություն զարգացեք։ Այ աղջիկան, հիմա նայ։ Սուտ խոստումներ ներ կայս մարդկանց։ Լավ էլ ինչ ես ինձ վիրավորում։ Դե նա դեռքամ ինքել բոլոր իշխանավորների ձեռքն է, ով կար։ Մենք իշխանավոր չենք, աղջիկ ջան։ Ես ասում եմ, այդ ես նման Տարքնյանը։ Ես եմ գուարը։ Իրա բանաձոր։ Նույն Տարքնյանը իրա բանաձոր, դա դաու է կլասերական։ Իրա բանաձոր թողել է եկել է մարդ տածքում, իրա ես ա կարություն Հայաստանն այդ միջոցներով, գյուղացի միջոցներով։ Դուք ասում եք օրինակ ասացեք։ Մի հուզի, ուրեմն ասեցի ես բալես։ Այդ նույն մի հուզի, բալես։ Մի հուզի, ես տարիքին թորում եմ։ Ես բարմեժան ծախում եմ ուժ երկներին, ով չծախեմ։ Հիմիկվա Հայաստանի քաղաքականությունը մեծ է, որ ոչ մեկ, ժողովրդի համար ոչ մեկ չի անում լավ։ Ու հիմա որ է ժողովուրդը ձեզ չեմ ըստան, դուք մեկ զարմանա։ Ճիշտ է, մենք դեմ ենք։ Ես ինքս 5 տարի, գետ չեմ իջե, բայց ես եղել ամեն օր այիչնում, չի գնա, չի կարծում։